Լավրովը եկել էր Հայաստան, իմ կարծիքով, շատ հստակ ասելու, որ անկախ ամեն ինչից մեր տարածաշրջանը մնում է Ռուսաստանի համար առաջնային հետաքրքրության տարածաշրջան։ Ինչու՞։ Որովհետև, գիտեք, մենք շատ հաճախ Հայաստանի դերը ծայրահեղացնում ենք, ասում ենք, որ, չգիտեմ, Ռուսաստանը մեծ եղբայր, դավաճան, այսպես տարբեր ծայրահեղական բաներ են, չէ՞, ասում, բայց չենք ուզում մեկ պարզ ճշմարտություն հասկանալ։ Մեր տարածաշրջանը Ռուսաստան, ոչ թե Հայաստանը կոնկրետ, այլ մեր տարածաշրջանը ընդհանուր առմամբ Ռուսաստանի համար կյանքի տարածաշրջան է, որովհետև եթե մեր տարածաշրջանը չկարողանա դիմադրել թուրք-բրիտանական, այսպես ասենք, պայմանական, ասենք, արշավանքին եւ ընկնի Թուրքիայի, բրիտանական, բրիտանացիների, այսպես ասած, տիրապետության տակ կամ ազդեցության տակ, ապա հաջորդ թիրախը, հաջորդ պատերազմը լինելու է Ռուսաստանի Դաշնության տարածքում։